Բարև։ Բարև։ Քո անունը ի՞նչ է։ Մարկ։ Ես Նառան եմ։ Ես է Դավիթ։ Արի ծանոթանանք, քո անունը ի՞նչ է։ Ազատյան Միքայել։ Անունս Արևիկ է։ Ես Նառան եմ։ Իսկ ի՞նչ գիրք ես քեզ հետ բերել։ Եգիպտոսի կախարդանքը։ Անկա։ Իսկ ձեր տանը ո՞վ է ամենաշատը գործ անում։ Տատիկը։ Մաման։ Ռոբոտ Փոշեկուլը։ Մայրիկն ու տատիկը։ Ես։ Դու։ Ուրիշ մարդիկ։ Ուրիշ մարդիկ են գալիս, անում են։ Հա։ Մաման չի անում։ Ընդհանրապես։ Պապան։ Մենակ դու։ Իսկ դուք տանը փոշեկուլ ունեք։ Հա, ունե։ Ոչ։ Իսկ դուք ինչով եք մաքրում։ Մերի պիլասոսով։ Ա, ձերը պիլասոս է։ Փոշեկուլը ի՞նչ է անում։ Կեղտերն է հավաքում։ Մաքրությունը էդ ի՞նչ է։ Որ մաքրում եք սաղ բաները։ Մաքրությունը գեղեցկություն։ Քո մաման պապան աշխատում են։ Որտեղ են աշխատում։ Կերխերում։ Ի՞նչ են անում կերխերում։ Փող են աշխատում։ Ի՞նչ գույն է ձեր փոշեկուլը։ Դեղին։ Ի՞նչ բրենդի է։ Կարշեր։ Իսկ դուք ինչի եք կարշերի փոշեկուլ գնել։ Որտեղ որակյալ։ Իսկ դեղին էլ ի՞նչ կա աշխարհում։ Արև, գնդակ, շար, ծաղիկ, ուրիշ մատիտներ, չեխոլ, լույս կարա լինի, նկար։ Կասես, որ փոշեկուլը խոսալ իմանար, քեզ ի՞նչ կասեր։ Հեչի։ Կասեր դու գնաս կվարկես, մինչև ես հավաքեմ, ավարտեմ։ Զարատկա մեջ չլինի, կասեր։ Իսկ ձեր տան պիլասոսն է ուժեղ, թե Սպայդերմենը։ Պիլասոսը։ Ռոբոտ փոշեկուլը։ Հաստատ։ Վստահ ես։ Որովհետև մենք կերխերում ենք։ Կարող ենք զանգել Սպայդերմենին, ասել, որ դու վստահ ես, որ ձեր տան փոշեկուլն ավելի ուժեղ է։ Սպայդերմենը։ Սպայդերմենը։ Բեթմենը։ Բեթմենն է ուժեղ ավելի։ Իսկ դու ես ուժեղ, թե Բեթմենը։ Բեթմենը։ Իսկ պապան է ուժեղ, թե Բեթմենը։ Պապանը։ Չէ, Խալկը։ Խալկը։ Խալկը քեզ կարա գրկի։ Միքայել, իսկ դուք տանը ունեք ավտոմեքենա։ Այո։ Ում ավտոմեքենան է, հայրիկի։ Պապայի։ Իսկ դուք ինչի եք մեքենան լվանում։ Որովհետև կեղտոտ է։ Իսկ ինչից է կեղտոտվում։ Կեղտից։ Եթե դուք տունը 10 տարի չմաքրեք, ի՞նչ կլինի։ Կփծի տունը։ Հաճելի էր, կար։ Ոայ։